cieli lumii al secolului. Eta sal care gărung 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 în genume hariki cărpană. Interte stumă vantăr în zărut sigăcă. Heto ranu capun gărăin, heto tac tac. Genume heto coile galiscă utumă. Համել Ալիսա գլորիկը որոշեց մտնել համակարգչի մեջ, հենց որ մտավ ընդեղ, որտեղ դնում են էլեմենտները, այդեղ մտավ, տեսավ, որ էլեմենտները շատ են մեջ իրանից, երբ նա դուրս եկավ, ամբողջ մարմինը հոսանքով էր, եվ ձերներ բռնում հոսանք է խոպում։ Ալիսա գլորիկը մի օր մտավ ջարդած ձվի մեջ ու իրան թավայի մեջ բան էիրան դրել էի ձուր, որ բանը սարքեի ու որ Ալիսա այդ տեսան, տեսան, որ սաղ կարմրած էրիքը։ Լինում է, չի լինում, մի Ալիսա գլորիկ է լինում։ Այդ Ալիսա գլորիկը, որ խողանոցի մոտից մաներ գալիս, ինքը ուվեցավ նայել, ինչն է լվազգի մեքենայի մեջ, որ շորերը դնում են, ինքը դրոչի ձեն գալիս, մի անգամ նա մտավ մեջը և մայրիկը լուվազգի մեքենան միացրեց և Ալիսա գլորիկը պտտվում էր շորերի հետ և հետո Ալիսային են ման գալիս իր մայրիկ ու հայրիկը, գտնում են չեին գտնում, հետո մայրիկը գնաց, որ լվազգը անջատի չորացնի, տեսա, որ Ալիսա գլորիկը մեջն է, ամբողջովին ջրոտ է։ Այս Ալիսա գլորիկը ամեն օր հետաքրքրասեր էր, ինքը մի հատ մեքենա տեսավ, ուզում էր նայել ինչ կա մեջ այնտեղ և մեկ էլ հոպ ընգնում է մեջը։ Եվ պատահաբար գնում է այդ մեքենան, ուժեղ է գնում, որ Ալիսա գլորիկը ընգնում է փափուկ հատակին։ Ես Ալիսա գլորիկը մի օր տեսնում է մի պայուսակ, ինքը մտածեց, որ ընդեղ շատ հետաքրքիր բաներ կան, նա գնաց, որ տեսնի և հանկարծ գլորվեց ընկավ այդ պայուսակի մեջ, պայուսակի մեջ լիքը կոնֆետներ կան, նա կերով կոնֆետները։ Մի անգամ Ալիսա գլորիկը մտավ բաժակի մեջ, այնտեղ այնքան թրավ բաժակը կոտրվեց։ Ալիսա գլորիկը մի օր գնաց մանկապարտեզ, այնքան հետաքրքիր էր Ալիսա գլորիկը, որ ուզում էր նայել ոնց էին, որ ջուր էին անում ծաղիկին, ինքը աճում էր, քիթը խոտեց մեջը, ընկավ է ծաղիկի մեջ, հետո որ ընկավ այնտեղ սաղ երեխաները ծաղիկները ջրում էին, հետո ուսուցչուհի եկավ, տեսավ, որ մեջն է ու իրան սաղ դուրս անեց, ինքը սաղ տերևոտ հողոտ է։ Մի օր ես Ալիսա գլորիկը ընկել էր բաժակի մեջ, հետո ինքը շատ է սիրում լողալ, մտավ մեջը, մեջը լիքը ջուր կար, մտել էր մեջը, լողացել էր։ Մի անգամ կար մի Ալիսա գլորիկ էին իրան ասում, մի անգամ պապիկ ուզում էր իրան տաներ, դպրոց ինքը սովոր էր, բայց ասում, երբ Ալիսան դպրոցում կորավ, դպրոցից դուրս եկավ ու գնաց հողացները ուրիշ տեղ, անգամ երբ որ հարիկն ու մալիկը եկան իրանց վերցնելու,
մետո տեսան Ալիսան չկա։ Հետո բարգացել են հայ պապիկի վրա, բայց մի օր Ալիսային գտան, գլորվել էր, ուրիշ ավտոբուսով ուրիշ տեղ գնացել։